Հրատապ, բացահայտվել է Քոչարյանի Ալիևի հետ ունեցած պայմանավորվածությունը, ազգային անվտանգության ծառայություն։ Անցյալ տարվա դեկտեմբերի 7-ին, երբ տարածվեց Լուկաշենկոյի և Սերժի Գախնի ձայնագրությունը, բացահայտվեց սոսկալի մի փաստ ևս. Հայաստանի Հանրապետության երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանը պայմանավորվածություն է ունեցել Ադրբեջանի նախկին նախագահ Հեյդար Ալիևի հետ, այնուհետև որպես տրամաբանական շարունակություն Իլհամ Ալիևի հետ։ Պայմանավորվածությունները վերաբերում են Արցախյան սահմանների միջպատերազմական իրավիճակը փոխելու հետ։ Մասնավորապես բացահայտվել է Ռոբերտ Քոչարյանի հետևյալ պայմանավորվածությունը. Ադրբեջանի նախկին նախագահ Հեյդար Ալիևն ու Ռոբերտ Քոչարյանը որոշել են Արցախը միացնել Ադրբեջանի Հանրապետությանը։ Ըստ այդ գաղտնի համաձայնագրի, այս գործընթացը պետք է իրականացվեր այնպես, որ ամեն ինչ ընթանար բնականոն հունով։ Կարծես թե պատերազմ է և Հայաստանը պարտվում է այդ պատերազմում։ Ծրագրված պատերազմում պարտվելու համար Ռոբերտ Քոչարյանը իր կողմից խոստացել էր թուլացնել բանակը տեխնիկապես։ Բացի այդ, Իլհամ Ալիևը, վախենալով, թե հայկական բանակին չի կարող հաղթել Լեռնային և Անտառային պայմաններում, Քոչարյանից պահանջել է հակաօդային պաշտպանության գլխավոր քարտեզը, ինչպես նաև Մարտունի 2 և Ջաբրայել պաշտպանական շրջանների հրամանատարական քարտեզները։ Ռազմական գործին տիրապետողները գիտակցում են հրամանատարական քարտեզների կենսագրական նշանակությունը բանակի մարտավարության համար։ Այս տվյալները Քոչարյանը հանել է Վիտալի Բալասանյանի միջոցով և հանձնել Ադրբեջանին Վրաստանի տարածքում հայ գեներալներից մեկի միջոցով՝ գեներալ-մայոր Արշալ Լուիս Փայտյան։ Իլհամ Ալիևը իր կողմից Հայաստանի Հանրապետության երկրորդ նախագահին խոստացել էր Արցախն Ադրբեջանին միացնելուց հետո կստեղծվի Լեռնային և Դաշնային Ղարաբաղների միասնական մարզ, ամենը կկոչվի Ղարաբաղի ինքնիշխան մարզ և մարզի կառավարիչ կնշանակվի Ռոբերտ Քոչարյանը, այնուհետև վերջինիս որդին։ Բացահայտված հանգամանքների դեպքերի առիթով իրականացվում է մանրամասն քննություն և հավելյալ տեղեկությունների դեպքում հասարակությունը հավելյալ կծանուցվի։ Ձեզ ենք դիմում մերժվածներ, ձեր վերջը եկել է, ու դուք ծնկի եք գալու հայ ժողովրդի առաջ, Հայկ Ստեփանյան։ Հասարակական գործիչ, հեղափոխության պահապաններ նախաձեռնության հիմնադիր անդամ Հայկ Ստեփանյանն իր Facebook-յան էջում գրել է. Այս բացահայտումից հետո երկու բան կարելի է հասկանալ և եզրակացնել։ Առաջինը, Նիկոլ Փաշինյանը անմնացորդ նվիրված է Հայաստանի Հանրապետության ժողովրդին և որևէ պարագայում մեր պետական շահերին դեմ չի գնացել, ոչ ոք նրան չի կարող համոզել որևէ հակապետական որոշում կայացնել։ Որևէ պարագայում ժողովրդի մեջքի ետևում ոչ մի դավադրություններ չի կազմակերպել և այս ձայնագրությունը նվիրյալ պետական գործչի բացահայտումներ։ Երկրորդ, եզրակացությունը, Սերժ Սարգսյանը զգում է հունիսի 20-ի քվեարկության արդյունքներով իր դաշինքի վախճանը և վախենալով մեր խոստացած պողպատե մանդատի գործնական կիրառումից փորձում է այսպիսի նվերներով սիրաշահել մեզ։ Որովհետև այդ ձայնագրությունը պարզապես նվեր է մեզ համար, բոլոր այն մեղադրանքները դավաճանության հողատու լինելու ուղղակի հերքվում են հենց մերժվածի կողմից ներկայացված փաստերով։ Սակայն մենք ասում ենք, ձեր նկատմամբ Թավշյա վերաբերմունքը ձեր սխալներն ուղղելու և ուղղվելու ժամանակը սպառված է, և դուք արժանանալու եք քաղաքացիական վենդետայի։ Մեզ հիմար սենսացիաներով չփորձեք կաշառել, ձեզ ենք դիմում մերժվածներ, ձեր վերջը եկել է, ու դուք ծնկի եք գալու հայ ժողովրդի առաջ, ձեր դավաճանությունների, ձեր կապիտուլյացիաների, ձեր հողատու լինելու և ձեր գործած աններելի հանցագործությունների համար։ Ժողովուրդը լավ գիտի, թե ով է հողատուն, ով է կապիտուլյանտը և ով է դավաճանը, և հունիսի 20-ին կկայացնի իր վճիռը և դուք կզգաք ժողովրդի պողպատե մանդատի ուժը։